Մարդու կյանքում ամենակարևորը նրա առողջությունն է։ Առողջ լինելու համար հարկավոր է ոչ միայն առողջ սնունդ եւ ապրելակերպ, այլեւ ժամանակին եւ ճշգրիտ ախտորոշել առկա հիվանդությունը։ Դետոքս առողջության պահպանման եւ վերականգնման կենտրոնը կօգնի ձեզ պահպանել ձեր առողջությունը նորագույն տեխնոլոգիաների շնորհիվ, ժամանակին եւ ճշգրիտ ախտորոշել եւ բուժել օրգանիզմում առկա հիվանդությունները։ Դետոքս թարգմանաբար նշանակում է թունազերծում։ Դետոքս, այսինքն տոքսիններից ազատում։ Ժամանակակից մարդու օրգանիզմը թունավորված է ինտոքսիկացիայի ենթարկված շատ-շատ գործոններով։ Եվ մաքրել պետք է սկսել ոչ թե հիվանդ օրգանիզմը, այլ դերևս ֆիզիկապես առողջ օրգանիզմը, երբ որ հիվանդությունը դեռ չի հասցրել զարգանալ։ Կենտրոնն իրականացնում է բազմաթիվ ծառայություններ՝ բժշկական խորհրդատվություն, բիոֆունկցիոնալ ախտորոշում, ավանդական եւ ժամանակակից ռեֆլեքսոթերապիա, բիոռեզոնանսային բուժում, էներգոինֆորմացիոն բուժում, բնաբուժություն, բուժական մերսումներ, սկոլիոզի, կիֆոզի եւ այլ դեպքերում ողնաշարի ուղում, մերսման, ասեղնաբուժության, շնչառական վարժությունների միջոցով եւ այլն։ Այսօր մեր կենտրոնում կատարվում է ֆոտոէպիլացիա, այսինքն անցանկալի մասերի հեռացում տրիոս համակարգի միջոցով։ Այս համակարգը մեզ հնարավորություն է տալիս ֆոտոէպիլացիան կատարել անվտանգ, բայց ինչե ֆոտոէպիլացիան սկսելը մենք պարտադիր կատարում ենք բոլոր մեր այցելությունների հետ նախնական զրույց, որի ժամանակ պարտադիր քննարկվում է բոլոր հակացությունները եւ հնարավոր բարդությունները։ Մագնիտային հատուկ սարքի շնորհիվ դուք անցավ կազատվեք սիրտանոթային արյան շրջանառության հոդերի հիվանդություններից, բրոնխիալ ասմայից, ինչպես նաև սարքը կակտիվացնի ձեր իմունային համակարգը եւ կհանգստացնի նյարդերը։ Բնական նեֆրիտներով կետային տաքացումները կհանգստացնեն ձեր նյարդերը։ Դինամիկ էլեկտրոստիմուլյատոր սարքի շնորհիվ դուք կբուժվեք ռադիկուլիտից եւ այլ հոդային հիվանդություններից։ Հատուկ դենսակնոսները կհանեն ձեր աչքերի լարվածությունն ու բորբոքվածությունը, իսկ դեռահասների մոտ հասունացման շրջանում կկարգավորվեն տեսողությունը։ Հակապարազիտային սարքը, որը օրգանիզմին թեթև հաճախականությամբ ալիքներ է հաղորդում, կիրականացնի ձեր օրգանիզմի մաքրումը։ Մասաժորը կթույլատրի ձեր մեջքի մկանները պարգևելով հանգստություն ու թեթևություն։ Դետոքս առողջության պահպանման եւ վերականգնման կենտրոնն իրականացնում է նաեւ անվտանգ նիհարեցման հատուկ կոմպլեքս ծրագիր, որի միջոցով դուք առանց առողջությանը վնաս հասցնելու ամսական կնիհարեք 7-ից 10 կիլոգրամ։ Նիհարեցումն իրականացվում է շնչառական մարզումների, հակացելյուլիտային մերսումների, դեղաբույսերի, թեյերի եւ հատուկ սննդակարգի նշանակման միջոցով։ Կենտրոնի հմուտ եւ մասնագիտական որակավորում ունեցող աշխատակազմը բժշկության նորագույն սարքավորումներով եւ մեթոդներով կօգնի ձեզ ձերբազատվել կյանքի դժվարեցնող հիվանդություններից եւ ապրել լիաթոք առանց ցավի ու անհանգստության զգացումի։ Այցելեք Տիգրան Մեծի 53 հասցեում գտնվող դետոքս առողջության պահպանման եւ վերականգնման կենտրոն։ Եղեք առողջ, վայելեք կյանքը։ Հեռախոս 57 30 99 09